Եկեղեցին մեր խորհուրդն է, մեր ինքնությունն է, մեր ասպանը, ազգային մտածելակերպը, մենք ներկայանը, մենք ազգ, որը քրիստոնյա է, 301 թվականին ընդունել է քրիստոնեություն, այսինքն առաջի ազգն է, չէ՞ համարվում սենց բանով։ Դա հնուց եկած բանի, որ մարդիկ ունեն իրենց մեջ այդ հավատը, այդ քրիստոնեությունը ոնց կարելի է, թող նա իր գործով զբաղվի, կառավարությունը, հոգևոր աշխարհը իր գործով զբաղվի։ Հիմա ես խոսում եմ կարող բռնել։ Աշխարհում դες դեպք չի եղել, որ պետությունը խառնվի եկեղեցու գործերի մեջ ու այդքան բարձրակարգ հոգևորականներն էլ տանեն բանտ նստա։ Ով է այդ ձևի բան լսել կամ իմացել։ Սա ինչ վիճակ է։ Նրանք ուղղակի ստիպում են մարդկանց, որ ձեն չհանեն։ Եթե ճիշտ են ասում, ուրեմն իրանց դեմ են։ Ճիշտ բառը չի կարելի ասել ուրեմն։ Մարդը չի տանի այդ ձևի հոգևորականներին դատի առաջ կանգնացնի, ամիսներով էլ դատարանի բանտերում պահի։ Պետք է լուծել ուղղակի միայն հարցով, էլի իրար հասկանալով։ Ուրիշ ոչ մի բան։ Պետք չէ աղմուկ բարձրացնել, պետք չէ ժողովրդի մեջ ինչ-որ տարակուսանքների մեջ դնել։ Եկեղեցին ինքն իրեն, ինքնիշխան ինչ-որ կառույց է, որ պետք չի մեր երկրի այս վիճակով եկեղեցուն պախարակել, անկախ ամեն ինչից, եկեղեցու ներսում կամ մեր հոգևորականների ներսում ինչ է կատարվում, դա ներկայացնում է մեր երկրի դեմքը, մեր երկրի կրոնը, մենք այլ երկրներին ներկայանում ենք պախարակված զզվելի իրավիճակով։ Եկեղեցու դերը հայ ազգի համար ու սենց ասեմ կրոնը եկեղեցի նույն բանն է ու ընտանիքի ամրությունը այդ երկուսը միասին այս մեր թշնամիներից պաշտպանելա մինչև օրս հայ ազգը այդ երկուսի շնորհիվ է գոյատևել մինչև օրս այս թշնամիների ակցանի մեջ